Je change en fait. Ես անընդհատ փոխվում եմ։ 10 տարի առաջվա Զազին իր մեջ սպանել է այսօրվա Զազը։ Սովորում եմ ինքս ինձ ճանաչել։ 3 տարվա դադարի ընթացքում փորձել եմ ավելի շատ ես լինել, ինքս ինձ հավատարիմ լինել, ազատվել բաներից, որոնք ինձ թունավորում էին։ Թողել եմ ծխելը, խմելը, բուսակեր դարձել։ Փորձել եմ ազատագրվել համոզմունքներից, որոնք կեղծ էին, որոնք սահմանափակում էին ինձ։ Ունեի մտքեր, որոնք թվում էր իմն են, բայց իրականում կրկնում էի հասարակական կարծիքը։ Կյանքի մասին ծնողներիս պատկերացումների ճնշման տակ էի։ Իհարկե, ծնողներիս ժամանակներում էլ շատ սիրուն բաներ են եղել, բայց մեր ծնողների աշխարհընկալումը նույնությամբ ժառանգելն ու դա անմահացնելու ցանկությունը մեզ կաղապարների մեջ են դնում։ Դու չես լինում։ Գրում ես ծնողներիդ համոզմունքների, հավատալիքների բեռը։ Ինքս ինձ հետ աշխատելով ավելի մոտեցա ինձ։ Ավելի խորությամբ փորձեցի հասկանալ իմ պատմությունը, ինչ եմ ապրել երեխա ժամանակ, դեռահասության շրջանում, ինչից եմ կառուցված։ Քանդել եմ այն ամենը, որը միայն թվացել է, թե իմ անհատականության մասն է։ Վահաններ եմ դրել իմ մեջ, որ պաշտպանվեմ օտարազդեցությունից։ Այո, երկուսն էլ։ Անցյալում իմ ապրած ցավերի դեմ վահաններ եմ դրել, որ ինձ պաշտպանեմ, բայց դա ինչ-որ պահի քեզ մեկուսացնում է աշխարհից։ Երգելը 3 տարի դադարեցնելու փաստը օգնեց ինձ նայել ներս ու կուտակված վիրավորանքները գնահատել գիտակցական այլ հարթությունից։ Շատ ծանր ժամանակ էր, միևնույն ժամանակ շատ գեղեցիկ։ Այդ ընթացքում ես շատ աճեցի։ Լիքը բան բացահայտեցի, լիքը բաներ դեն շպրտեցի, լիքը բաների հետ հաշտվեցի։ J'ai accepté plein de choses. Les plus grandes peurs qu'on a, c'est de... Ամենամեծ վախը գիտակցել մեր գոյության որոշ դրվագներ, որոնք դժվար է եղել ապրել, եւ քեզ հաշիվ տալ, որ դա քեզ խորապես ցավեցրել է։ Անցյալում ապրածը նորովի գիտակցելն է, որ ցավեցնում է։ Ինչ որ պահի գլխի ես ընկնում, թե ինչ ես ապրել ու սարսափում։ Այնինչ նախկինում ժամանակ չես ունեցել այդ մասին մտածելու։ Համընդհանուր հոսքի մեջ առաջ ես գնացել, որ գոյությունդ պահես։ Անընդհատ կրկնվել է նույն պատմությունը, բայց ինչ որ պահի հասկանում ես, որ պետք է կանգ առնել։ Հասկանում ես, որ այլևս վտանգավոր չէ դուրս գալ այդ տեղապտույտից։ Պետք է ասես ստոպ, ես ընտրություն եմ անում, ես այլևս արտաքին աշխարհի հետ հակազդեցության մեջ չեմ, որոշում եմ լինել այնպիսին, ինչպիսին ուզում եմ։ Առաջ շատ էի հակազդեցության մեջ, պայքարում էի եւ դա իհարկե ինձ փրկում էր, օգնում էր ապրել, բայց իրականում ամեն ինչի համար, արդարության համար, կյանքի, աշխարհի, հանուն գեղեցիկի, հանուն բարու, չակերտների մեջ, որովհետև բարին ու չարը ի վերջո մեր ներսում են ու պետք է պարզապես դա ընդունել ու քո ներսի չարությունը չընդունել գույները խտացնելով։ Իրականում բարդ է։ Ամուսնացա այս ընթացքում, խորտ աղջիկ ունեմ։ Անունը Ջայնա, 13 տարեկան է։ Իմ ու նրա հարաբերությունները յուրահատուկ են։ Նրա մայրը չեմ, բայց կարող եմ լինել նրա քույրը, դաշնակիցը, ինչպես ասում եմ իմ վերջին ալբոմի մի երգում։ Սովորում եմ բաց լինել սիրո առաջ, երբեմն դա վախենալի է։ Դա խոցելի է դարձնում մարդուն, սիրո առաջ բաց լինելը պահանջում է խոցելի դառնալու համարձակություն ունենալ։ Ամենամեծ բացել դպրոցներ, որտեղ կդասավանդեն մանկավարժական այնպիսի մեթոդներով, որոնք չի ասի Մոնտեսորիին նման լինեն։ Որովհետև միայն Մոնտեսորին չէ, այլ ինչ-որ կրթական ծրագիր, որտեղ կմիաձուլվեն Մոնտեսորիի և Շտայների մեթոդները։ Մի ուրիշ մանկավարժություն, կրթություն, որից կկարողանան օգտվել ոչ միայն փողատեր ծնողների երեխաները։ Կարծում եմ կրթական ժամանակակից մոդելը պետք է վերանայել, այն հին է, այլևս չի գործում, սահմանափակում է երեխաներին։ C'est toujours la recherche d'être de plus en plus libre, d'être moi-même. Միշտ փնտրում եմ այն ազատությունը, որը թույլ կտա լինել իսկական։ Ma recherche allait d'être
d'être authentique en fait. Ինքս ինձ հետ ճիշտ լինել, ուզում եմ տեսնել ինչ եմ ես ու չխաբեմ ինձ։ De regarder tout ce que je suis, de pas me mentir. Այստեղ է, որ ես գտնում եմ իմ ամենամեծ ազատությունը, չվախենալ ուրիշների հայացքներից, չկաշկանդվել, ինչ է թե հասարակությունը ասում է, սա այսպես է ճիշտ, այսպես սխալ։ Se limiter parce que Ինչ է թե մեր ծնողներն ասել են, որ սա այսպես պետք է լինի, մյուս այնպես։ nos parents nous ont dit que Առավելագույնս ազատագրվել բոլոր կոդերից, որոնք կարող են պարփակել մարդուն։ codes qui peuvent être enfermants. Լիովին ընդունել քո տեսակը, նաև հաշտվել սեփական զգացմունքներիդ հետ։ Ընդունել, որ միշտ չես կարող միայն լավը լինել։ Moi-même et de finalement d'accepter aussi mes émotions, c'est-à-dire que souvent on veut être que quelqu'un de bien, Առանց պատճառի խանդել, անազնիվ լինել, նյարդային, démonter, d'être jalouse alors que j'ai pas de raison d'être jalouse. ընդունել այս բոլոր էմոցիաները, որ քո մեջ առաջանում են, ոչ թե անընդհատ փորձել խեղդել դրանք, սեղմվել, հասկանալ, որ այդ էմոցիաներն ունենալով հանդերձ դու վատ մարդ Pour չես։ autant que je suis une mauvaise personne. Ընդունել քեզ այնպիսին, ինչպիսին կաս։ Առաջ ես անընդհատ փնտրտուքի մեջ եմ եղել։ Այդ 3 տարվա ընթացքում մի շատ կարևոր բանի եմ հասել։ Ընդունել, որ պետք է ապրել կյանքն ինչպես որ է, որ կյանքը միայն գեղեցիկը չէ։ Je pense que pendant ces 3 ans aussi, Այն ինչ ասում ենք լավ է, ընդհանրապես կարծիք է, որովհետև մի բան, որ կարող է թվալ վատը, կարող է դառնալ շատ լավ մի բան։ c'est pas que des choses belles. Նայած որ կողմից ես այն դիտարկում, ապրել կյանքն ինչպես որ կա, փորձելով լինել կատարյալ ազատ։ Հերման Հեսե կարդում եք, Herman Hesse également. Հերման Հեսը վաղուց եմ կարդացել։ որովհետև դա ինչ-որ առումով ճամփորդություն է դեպի մարդու ներսը։ Oui, c'est comme des Այո, ինչպես Կոելյոն, շատերը կան զրույցներ Աստծո հետ։ je sais pas, il y en a eu plein conversations avec Dieu où il y a eu Երբ 20 տարեկան էի, կարդում էի հնարավոր բոլոր գրքերը։ des bouquins qui pouvaient exister qui étaient Շատ եք կարդում։ 20 տարեկանում կարդում էի։ Իսկ հիմա je lis plus. Հիմա էլ չեմ կարդում։ Je suis plus dans la même attitude que quand j'ai chanté Je veux. Ես այլևս այն նույն հոգեվիճակում չեմ, ինչ ուզում եմ ժիվյո երգը երգելիս։ Tu vois, c'est plus je n'ai pas, c'est j'ai. Այդ երգում ես եմ, բայց հիմա այլևս ոչ թե ես ուզում եմ, այլ ունենք։ Այլևս ոչ թե ես չունեմ, այլ ես ունեմ։ Այսպես եմ զգում։ Quand je suis arrivée à monter à Paris, Այդ երգը ստեղծվեց, երբ աշխատում էի Փարիզի մի պիանո բար կաբարեում, եւ ինչ որ պահի ինձ գնահատված չզգացի ու հեռացա։ c'était pas je me sentais pas respectée et je suis partie. Փողել չունեի, բայց որոշեցի լսել իմ սրտի ձայնը, իսկ սիրտս ասում էր գնա։ Համարձակություն ունեցա հեռանալ։ Հանդիպեցի Կերեդինին, որն էլ առաջարկեց այդ երգը։ Ne reste pas là quoi. Donc j'ai eu le courage de partir. Ես պատմում էի իմ պատմությունը, նա գրում էր երգը։ Այդպես ծնվեց Il Ժվիոն։ m'a proposé cette chanson. Այդ երգում մեծ հաշվով ուզում եմ ասել, որ պետք է լսել սրտի ձայնը եւ որ գլխավորը այդ ամեն ինչը չէ։ Մեքենա, փող։ Ճիշտ է, հեշտ չէ, երբ գործդ կորցնում ես։ Պետք է վճարես բնակարանի համար, ուրիշ շատ ծախսեր ունես, բայց ես որոշեցի լսել իմ սրտին։ Սրա մասին է երգը։ Tout ça donc sauf que j'ai décidé d'écouter mon cœur et elle parle de ça cette chanson, elle parle que Այն մասին է, որ այո, հրաշալի է ունենալ սիրուն շորեր, հյուրանոցի ճոխ համար, այդ ամենը հաճելի է շատ, բայց գլխավորը չէ։ voilà, il y a des choses c'est Մեզ դա չի պահում, դա չի մնում վերջում, որովհետև դու կարող ես ունենալ ամբողջ աշխարհի հարստությունը, բայց եթե քո ներսում սեր չունես, երբեք երջանիկ չես լինի, monde si t'as pas l'amour à l'intérieur de toi, երբեք հարուստ չես լինի։ Միշտ կփնտրես արտաքուստ կարևոր նյութական բաներ, որպեսզի լցնես այդ հոգևոր խոր փոսը։ matériel pour essayer de remplir ce trou sans fin en fait. C'est pas une question d'être chic. Շքեղության հարց չէ։ Ցանկություն ունեմ ուրախանալ իմ շորերով, կտորի նյութով, Les գույնով։ matières, les couleurs, Ցանկություն ունեմ ինքս ինձ համար սիրուն լինել։ de me sentir belle pour moi-même. Avant, j'avais peur d'être vue. Առաջ վախենում էի նկատվելուց, վախենում էի, որ ինձ նայում են, չէի ուզում խանգարել մարդկանց։ Կարծես ներողություն էի խնդրում մարդկանցից իրենց միջավայրում լինելու համար։ Ու դա մանկությունից է գալիս։ Ես հագուստը համարում էի մակերեսային փուչ մի բան։ Pour moi, les habits, c'était quelque chose de superficiel. Հիմա այն ինձ համար զվարճախաղ է։ Je prends ça comme un jeu, comme un amusement. Ու հետո ցանկանում եմ ինձ հաճույք պատճառել։ Եթե կարծում եմ գեղեցիկ եմ, դրանից ինձ լավ եմ զգում։ La notion de plaisir aussi, c'est-à-dire que si je me trouve jolie, ça me fait du bien. Si je Երկար ժամանակ եմ ծախսում կտորների գույներով, տեսակներով ուրախանալու համար։ Մնացածն էլ կարևոր չէ։ Et puis c'est des jolies choses. Après, c'est pas essentiel, c'est sûr. Այսօր ես ուզում եմ դա անել։ Ուրիշների համար չեմ անում, ինձ համար եմ անում։ Voilà, j'ai plus, mais je le fais pour moi. Et
pour répondre à ta question, Վերադառնալով աշխարհը փոխելու հարցիդ, աշխարհում փոխելու շատ բան կա։ je me suis fatiguée. Ես հոգնել եմ աշխարհը փոխելու իմ ցանկությունից։ Միշտ փորձել եմ աշխարհին տալ այն ամեն ինչ կարող եմ։ Իրականում իմ մեթոդը շատ վատն էր, որովհետև սպառվեցի, հոգնեցի։ Comme si je jouais au super-héros. Et je suis pas un super-héros. Ասես սուպերհերոս էի խաղում, իսկ ես սուպերհերոս չեմ։ Ու փոխեցի մոտեցումս։ Հիմա ես հոգ եմ տանում իմ մասին, իմ ուրախությունն եմ ապրում։ Je me mets dans ma joie. Եթե ուրախ ես, ուրախություն ես տարածում շուրջդ, ուրախություն ես ճառագում։ Եթե ամեն մեկն այսպես վարվի, հենց այդպիսով կփոխի աշխարհը։ Tu vois, si les gens veulent la paix dans le monde, Տես, եթե մարդիկ խաղաղություն են ուզում աշխարհում, պետք է աշխատեն խաղաղություն գտնել իրենց մեջ, on aura la paix. որովհետև եթե յուրաքանչյուր մարդ հարարած մարմնավորի խաղաղությունը, աշխարհն ավելի խաղաղ կլինի։ Et c'est difficile. Գիտեմ, որ շատերը աշխարհում սովից մահանում են, շատերը ծայրահեղ վատ պայմաններում են ապրում, դժվար է, բայց պետք է աշխարհի զայրույթին զայրույթ չավելացնել, կարողանալ թեթև արտահայտել զգացմունքներդ։ Ouvrir la colère et on va commencer à Երբեմն, երբ բարկացած ենք, անընդհատ ջրում ենք այդ բարկությունը, կուտակում բաց թողնում աշխարհ։ Bah si on fait ça, on fera que rajouter. Եթե այդպես շարունակենք միայն զայրույթ ու ատելություն կավելացնենք աշխարհում, այնինչ եթե մենք ուրախությունը սնենք, մի լավ բան անենք, լինի դա այգիդ մշակելը, շանդ գուրգուրելը, կնոջդ հետ սիրով զբաղվելը, L'amour à ta femme. բաներ, որոնցից լավ ես զգում, այսպես կփոխես աշխարհը։ C'est comme ça qu'on changera le monde. Très émouvant pour moi d'être là. Շատ հուզիչ է ինձ համար լինել այստեղ։ Գրանդ հոթելում մեզ տվեցին Շարլ Ազնավուրի սենյակը։ Dedans, il y a des photos, il y a des objets à lui. Այնտեղ ամեն ինչ Շարլ է շնչում, լուսանկարները, նրա անձնական իրերը, La bohème, ça m'a. հին ձայնապնակը, որի վրա պտտվում է սկավառակը։ Ես միացրի Լա Բոհեմը, հուզումնալից պահ էր։ Մենք նրա երկրում ենք։ Նրա համար շատ կարևոր էր իր երկիրը։ Միշտ մեծ, առանձնահատուկ քնքշանքով եմ հիշում նրան։ On se côtoyait pas, on s'appelait pas au téléphone. On était Իրար հետ դույով չէինք խոսում, իրար չէինք զանգում։ Շատ մտերմիկ հարաբերություններ չկային, բայց ազգակցական կապի պես ինչ-որ բան կար մեր մեջ։ musical et on se reconnaissait là-dedans. Ասես իմ երաժշտական ընտանիքից մեկն էր Շարլը, որին միշտ ճանաչել եմ։ Curiosité, il était curieux comme un enfant. Même. Նա հետաքրքրացեր էր երեխայի պես։ Ինձ դուր էր գալիս նրա հետաքրքրասիրությունը։ Vraiment, il aimait apprendre les choses. Մինչև կյանքի վերջ սովորում էր, ուսման ծարավ լիներ ասես։ Même boulimique d'apprendre des choses. Մի անգամ իրենց տանն էի, տեսնեմ Apple-ի նոր GarageBand ծրագրով փորձում է երաժշտություն գրել։ Յուրացնում է համակարգչային այդ նորագույն ծրագիրը։ Ցույց էր տալիս Աստվածաշնչի իր հավաքածուն, հրեաների Սուրբ Գիրք Թորայի հավաքածուն։ Il avait plein de livres, Նաև բառարանները։ plein de choses. Այո, բառարանները եւ ուրիշ լիքը բաներ։ Savoir de tout. Նա սիրում էր իմանալ ամեն ինչ։ C'est vraiment ce que je retiens de Charles.